Սիլվա Գևորգյանի զավակները ուսում են ստացել, աշխատանքի անցել ու պետք է նաև ընտանիք կազմեն։ Իսկ դրա համար անհրաժեշտ բնակարանների գները հանրապետությունում օրորի աճում են։ Վարձավճարները նույնպես ու տիկին Սիլվայի երեխաների համար բնակարան գնելը դժվարություն է դարձել։ Ցածր կամ միջին աշխատավարձով բոլորին չէ, որ հաջողվում է բնակարանի տեր դառնալ։ Հիմա ամենամիս մոտ 500,000 իրանք հետ են ստանում, և դա ահագին մեծ գումար է, էլի օգնում է։ Տիկին Սիլվայի փեսան ու աղջիկն էլ դժվարությամբ են բնակարան ձեռք բերել։ Նրանք էլ են օգտվում եկամտային հարկի վերադարձի ծրագրից ու այն որոշ չափով թեթևացրել ընտանիքի հոգսը։ Սիլվա Գևորգյանը անհիմն է համարում եկամտային հարկի վերադարձի սահմանափակումը, դրա չեղարկումը։ Շատ սխալ է ինձ թվում, որովհետև երևի միակ այդ ծրագիրն է, որ երեխեքին դրդում էր բնակարան ունենալ։ Հիմա ո՞նց են անելու։ Տենց եսի մինչ աշխատավարձներ չեն տալի այս երկրում, որ կարողանան էլի։ Ծրագրից օգտվողներին և օգտվելու ցանկություն ունեցողներին հետաքրքրում է, թե ինչու կառավարությունը որոշեց գնալ այդ քայլին։ Կառավարության ներկայացուցիչները, օրենքի փոփոխության հեղինակներն այսպես են բացատրում. պետությունը չի կարող երկար տարիներ ֆինանսավորել մի ծրագիր, որը չունի դրական էֆեկտայնություն։ Կառավարությունը ասել կուզի, բյուջեն չի կարող տարեկան մի քանի տասնյակ միլիարդ դրամ տրամադրել մի ոլորտի, որը շարժիչ ուշ է տնտեսության զարգացման համար։ Բոլորս էլ հասկանում ենք, որ պետական բյուջեն անվերջ չի կարող սպասարկել եկամտային հարկի այս վերադարձի ամբողջ պորտֆելը։ Ֆինանսների նախարարության, եկամուտների քաղաքականության և վարչարարության մեթոդաբանության վարչության պետը եկամտային հարկի վերադարձման օրենքի ընդունման մեջ ևս իր ներդրումն է ունեցել։ Նա հիմա էլ օգտվում է եկամտահարկի վերադարձման ծրագրից և գոհ է։ Այո, ես օգտվել եմ, օգտվում եմ։ Բնականաբար գոհ պետք է լինեմ, որովհետև պետության հաշվին ես իմ անձնական կարիքները հոգում են։ Պետական եկամուտների կոմիտեի նախկին ղեկավարի դիտարկմամբ եկամտային հարկի գումարի չափով տոկոսների վերադարձի համակարգը ներդրման օրվանից անարդյունավետ է եղել։ Շինարարության զարգացման համար էլ փուչիկ։ Նման տձև համակարգ եկամտային հարկի հետ վերադարձման այսպիսի մեթոդաբանական առումով, այսպիսի ձևակերպված համակարգ աշխարհում չկա։ Ձեզ թվում է, որ կառավարությունում իմ աշխատած տարիներին մենք չէինք գնում և չէինք խնդրում, աղաչում, որ եկեք հանենք այս գործիքը։ Մեզ չէին լսում, որովհետև սոցիալական բումի և ընդհանրապես էլեկտորատի հետ կապված հարցերում սա շատ լավ գործիք է։ Մանիպուլյացիայի անելու, պոպուլյար երևալու համար շատ լավ գործիք է։ Դավիթ Անանյանը ուշադրության կենտրոնում է պահում մի կարևոր հանգամանք։ Երբ իշխանությունը իր նպատակադրումներով ձախողվում է մայրաքաղաքում, փորձ է անում իր ծրագրերն ուղղել մարզեր։ Եկամտային հարկի օրենքի փոփոխությունը ցույց է տալիս, որ կենտրոն վարչական շրջանում գործարքների թիվը նվազել է։ Իսկ օրենքի փոփոխության հեղինակները հույս ունեին, թե այն աշխուժություն կմցնի մարզերում, սակայն պատկերը հակառակն է ցույց տալիս։ Ոչ մի իրեն իր բիզնեսը գնահատող շինարար, եթե տեսնում է, որ մի քանի տարվա ընթացքում ինքը երկարատև բիզնես ծրագրեր չի կարողանալու իրականացնի, էական ներդրումներ չի անելու այդ ոլորտում։ Երբ որ Երևան քաղաքում ձեռք բերված բնակարանը հնարավոր է օգտվի եկամտային հարկի վերադարձից, դժվար է կառուցապատողին ուղղորդել դեպի ձեր ասած Բոլորը գիտեն, որ առևտրային բանկերի համար ռիսկային է սահմանամերձ բնակավայրերում ապրողներին վարկ տրամադրելը։ Տնտեսագետ Անանյանը ձեզ կասի, որ քանի դեռ արտաքին անվտանգության հարցերը լուծված չեն, որևէ տնտեսական գործիք, որևէ տնտեսական բում չի առաջացնելու սահմանամերձ շրջաններում։ Չեմ բացառում, որ ձեր ասած գործոնները բանկի վարկագծի վրա ֆինանսավորման տեսանկյունից որոշումների կայացման փուլում ունենան ազդեցություն, մի գուցե վարկի տոկոսը բարձր սահմանվի, չէ՞ որ դա գործոն է, ռիսկի գործոն է, որը ուղիղ վարկ, օրինակ, չէ՞ որ դա ռիսկի գործոն է, որը տոկոսի վրա ազդում է, մի գուցե և ավելի վատ տարբերակը ընդհանրապես հրաժարվեն, օրինակ, ֆինանսավորել սահմանամերձ գոտ։ Օրի Ալավերդյանից հետաքրքրվեցինք, մինչև եկամտային հարկի վերադարձի մասին օրենքում փոփոխություններ կատարելը, հաշվարկ կատարվել է թե ոչ, օրինակ ինչ մուլտիպլիկատիվ էֆեկտ ուներ օրենքի առանց փոփոխության կիրառումը։ Մենք օրենսդրական սահմանափակումների տրամաբանության հիմքում մուլտիպլիկատիվ ազդեցության երևույթը գիտենք, որ կա, բավականին մեծ կա, միգուցե եւ որովհետեւ իրա հետ մեծ շղթա է, արժե շղթա է աշխատում,
սկսած ձեր նշած բոլոր կետերից, հա, առևտրից, շինանթի առևտրից մինչև բուն շինարարությունը, միգուցե այնտեղ նաև կան արտադրական կարողությունների զարգացումներ։ Անշարժ գույքի գործակալության ներկայացուցիչների դիտարկմամբ հենց այդ օրենքը աշխուժացրեց անշարժ գույքի առաջնային շուկան։ Մենք այսօր ունենք բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր վարձով են բնակվում, ունեն սպիտակ մաքուր աշխատավարձ եւ մեծամասնությանը հետաքրքիր է եւ չմոռանաք, որ ամեն օր ինչ որ մեկը դառնում է չափահաս եւ քաղաքը մյուս տարի իրեն հենց պետք լինի կամ ամեն օր նոր ընտանիքներ են չէ կազմվում եւ որոշում կայացնեն գնել։ Ինչ ազդեցություն կունենա եկամտային հարկի վերադարձի մասին օրենքի չհարկումը անշարժ գույքի շուկայի վրա։ Դավիթ Անանյանի դիտարկմամբ շինարարության ոլորտում որոշակի չափով նվազելու է բումը։ Դա բնականաբար տնտեսական ակտիվությունը որոշակի խփելու է, բայց այն աստիճանով չի խփելու, քանի որ քաշող ուժը այսօրվա տնտեսական ակտիվության վերջի վերջո ծառայություններն ու առևտուրն են, ոչ թե շինարարությունը։ Բացի կառուցապատող ընկերություններից, այնտեղ ներգրաված են ընկերություններ, որոնք վերանորոգումով են զբաղվում, ընկերություններ, որոնք ինտերիեր դիզայն են տալիս, բազմաթիվ ոլորտներ կան, ճարտարապետներ, անշարժ գույքի մասնագետներ։ Հայաստանի առևտրային բանկերի տոկոսադրույքները այլ երկրների համեմատությամբ բարձր են։ Հետաքրքրականն այն է, որ զարգացած երկրներում մարդիկ բարձր աշխատ տավարձ են ստանում եւ հիփոթեկային տոկոսադրույքները ցածր են, իսկ մեզ մոտ հակառակն է։ Աշխատող քաղաքացիների քիչ տոկոսն է բարձր աշխատավարձ ստանում, սակայն վարկային տոկոսադրույքներն են շատ բարձր։ Սոցիալական ծրագրեր, այո, պետությունը պարտավոր է իրականացնել, բայց ոչ թե այս գործիքով, այլ սուբսիդավորելով օրինակ հիփոթեկային վարկի տոկոսները։ Աշխատում ենք կենտրոնական բանկի եւ կառավարության մեծ գործընկերների հետ, որպեսզի մենք Հայաստանի հպսեն քաղաքացիները կարողանան իսկապես վայելել այդ նույն հիպոթեկային վարկերի տոկոսները, ինչպես օրինակ զարգացած երկրներում։ Ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ ծրագրից օգտվում են նաև նրանք, ովքեր բարձր աշխատավարձ են ստանում, իսկ այս ծրագիրը ավելի շատ սոցիալական ուղղվածության ծրագիր է։ Եկամտային հարկի վերադարձի գործիքը շատ դեպքերում նաև գայթակղում էր մարդկանց, որ իրենք երկրորդ, երրորդ տուն ձեռք բերեին, եւ օրինակ կնոջ անունով, եղբոր անունով, իրենց անունով, չէ՞։ Բնականաբար դա որոշակի սպեկուլատիվ գործունեություն է։ Համակարգից օգտվում են 2-3 բնակարանի մասով ու ստանում են դե բնականաբար բարձր աշխատավարձեր, որ կարողանում են օգտվել։ Կառավարությունը հիմա էլ առաջարկում է ներդնել այսպես կոչված եկամուտների հայտարարագրման համակարգ, որն ըստ գործադիրի հնարավորություն կտա հետագայում բնակարան ձեռբերելը դարձնել մատչելի, հատկապես երիտասարդ ընտանիքների համար, սակայն այն դեռևս սաղմնային փուլում է եւ հայտնել չէ, երբ կյանքի կկոչվի։ Հայտարարագրման համակարգի տրամաբանությունը փոքր այլ է, այնտեղ հաշվարկ կվելու է ամբողջ աշխարհում կիրառվող մոդելն այնպեսին է, որպեսզի հարկ վճարվելիք հարկի գումարից հիպոտեկային վարկի գումարը նվազեցվի, դրանով ըստ էության նվազեցվի հարկ վճարողի տարեկան վճարելիք հարկի գումարի չափը։ Իսկ թե առևտրային բանկերը կգնան հիպոթեկային տոկոսադրույքները այնքան իջեցնելու ճանապարհով, որ բնակարան ձեռք բերելը հասանելի լինի քաղաքացիների համար, դա էլ նկատելի չէ։ Վերլուծություններն էլ վկայում են, որքան էլ կառավարությունը փորձում է օրենսդրական փոփոխություններ կատարել մարզերում աշխուժություն մտցնելու, մայրաքաղաքը բեռնաթափելու համար, միևնույնն է, ձեռնարկված քայլերի արդյունավետությունն առանձնապես բարձր չէ։ Դրան զուգահեռ շարունակվում է հազարավոր բնակիչների միգրացիան մայրաքաղաք, քանի որ նրանք չեն կարողանում բարձր վարձատրվող աշխատանք գտնել մարզերում եւ երաշխիք էլ չկա, որ սահմանամերձ համայնքներում ապրելով քաղաքացին կարող է սոցիալապես ապահով լինել եւ բարձրացնել իր կենսամակարդակը։ Նաիրի Մուրադյան, Զորաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։